Այս շենքից ոչ ոք չի իջնում ներքև, խոզելու այն ժողովրդի հետ, ում փողերից ասվում ու հարկերից գործում են բոլոր պետական մարգինները։ Դա նշանակում է, որ իրանք չգիտեն ներքև իջնելով ինչ են պատասխանելու ժողովրդին, ինչի չեն ձերբակալում Արցախը հանձնողներին, դավաճաններին։ Երբ Ադրբեջանը շրջափակել էր Արցախը, սովի էր մատնել մեր հայրենակիցների և Հայաստանի Հանրապետության չակերտների մեջ ղեկավարը, այստեղից ասում է, որ մենք ոչինչ չենք կարողանալ օգնելու արցախցիներին։ Եվ այն մետաղադրամները, որոնք գտնվում էին նոր օդում և որը գտնվում էին ձեռքում, մի կողմում Իլհամ Ալիևն է, իսկ մի կողմում Նիկոլ Փաշինյանը, նրանք իրար հանցագից են և նրանք են մեղավորները նրանք, որ այսօր արցախցիները չեն ապրում Արցախում և Արցախը օկուպացված է Ադրբեջանի կողմից, դա միայն Նիկոլ Փաշինյանի և իր իշխանության թեթև ձեռքով է եղել, մնացածը Նիկոլ Փաշինյանի հեքիաթներն են և արդարացումները։ Այո, ինչ որ տեղիքնի ունենալ, ոստիկանությունը շատ հմուտ կերպով ցույց տվեց, թե ինչպես ինչ պիտի տեղի ունենա ապագայում։ Ուրեմն կալանավորին տարան, ուրեմն պատրաստված էր խրտվիլակը կալանավորի հագուստներով, դուխով, դխարկով, վրան արձանագրված էր, վրան արձանագրված էր այն թվականը, որով հանձնվել է Արցախը, երկար նաև դատապարտության թվականը։ Սա ցույց է տալիս, որ ինչպիսի կարգավիճակում և իրավիճակում են գտնվում և ինչ ջանքեր է գործադրում իրավապահ համակարգը որևէ կերպով թույլ չտալու, որ իբրև թե արատավորվի այս մարդու անունը, ինք իրեն արատավոր են վերջացրելը, մենք կարիք չունենք արատավորվում, մենք պարզապես այդ ներկայացման միջոցով արտահայտում ենք մեր ընդվզումը, մեր բողոքը և նաև ցույց ենք տալիս իրականությունը, որից այդքան խրճում են այս իշխանությունը և իրեն ծառայող իրավապահ համակարգը։ Եվ ոստիկանությանն են պարզապես կոչ եմ անում, այդքան մի տանջվեք, տղերք, շատ մի տանջվեք, այս մարդը ձեզ էլ է հանձնելու, ինչպես Արցախի ոստիկանությանն է հանձնել, այս մարդը ձեզ էլ է հանձնելու, ինչպես ձեր ընկերներին, հոկտեմբերի 4-ին, 5-ին Շուշիում է հանձնել թշնամական ռումբերի ներքո ուղակի նահատակելով։ Այնպես որ շատ մի այնպես օգտարեք և իմ այլ նայում եմ ուրախանում եք, ժպտում եք և այլ եմ, չգիտեմ ինչի վրա եք ուրախանում, ժպտում, ծիծաղում, քրքջում, չգիտեմ, անկեղ չգիտեմ, ես պարզապես արմոթ եմ ասում այն իրավիճակի համար, որի մեջ դուք գտնվում եք։ Ձեզ ավելի այդքան ճանադիր մի պահեք, հանգիստ եղեք, հանգիստ, ձեզ էլ է հանձնելու, ինչպես մեզ բոլորիս է հանձնելու։ Այնպես որ նայեք բանտերում գտնվող մեր ընկերների, Արցախի մեր ռազմաքաղաքական ղեկավարությանը, նայեք Արցախին և ինքները ձեզ տեսեք այդ հայելու մեջ, փոխարեն ուրախանալու, թե ոնց գողացակ մեքենայից, ասենք ինչ-որ մեկի խրտվիլակը, հանգիստ է դեռ։ Ուրեմն մենք կայստեղ ենք որոշ ժամանակ, ինչպես ասեցիք, կգան լավ, չեն կա իրենք գիտեն, մենք գործերը կհանձնենք և կընթանանք մեր ծրագրերի իրականացմանը։ Այնպես որ ժողովուրդ ջան, հանդարտության, խաղաղության և ընդհանրապես ոստիկանությանն են բանտը մի դրեք, մի շփվեք, մի առնչվեք, բան չկա, խնդիր չկա, իրենք էլ ի վերջո կհասկանան ուր են հասել և ինչի մեջ են գտնվում։ Եվ հանդարտ եղեք, բոլոր առումներով հանդարտ եղեք, մենք մեր գործընթացը կանենք, շարունակենք
Եվ հետևողականորեն մեր ծրագրերը քայլ առ քայլ իրականացման է հետամուտքում։